Մեզ ի՞նչ տեսակի ղեկավար է պետք, որ վերջապես խաղաղվենք, հանգիստ մեր գործով զբաղվենք, ինքն էլ այդ բոլոր հարցերը լուծի։ Շատ մեծ սպասումներով ենք եղել, իրան ընտրել ենք երկու անգամ, դաժե մոլի, որ մեկը Նիկոլից ինչ-որ մի բան էր ասում, ես բոլորին լռեցնում էի, բայց հիմա հարձակում են իմ վրա եւ ասում են՝ «Այ տես, տես, տես», հիմա չեմ կարողանում, ոչ մի բան չեմ կարողանում ասել։ Դե ժողովուրդից էլ է, ժողովուրդն էլ պետք է համերաշխ լինի, հավատքով լինի։ Հայրենասեր, ժողովրդի համար մտածող։ Նենց ղեկավար ա պետք, որ կարենա ղեկավարի, կարևորը խաղաղություն պաշտպանվի, մեր ժողովուրդը լավ ապրեն։ Ну, чтобы думал о своем народе. Կարևորը կարողանա անվտանգությունը պահել։ Ես առաջին հերթին խստապահանջ ղեկավար, կարգ ու կանոն, ամեն ինչը կարգ ու կանոնից է սկսվում։ Ամեն ինչը։ Ես մի հատ օրինակ բերեմ, թեկուզ երկարում ա, մեր գյուղում մի հատ խելացի մարդ կար, այդ մարդը ինչ ա ճիշտ էր խոսում, անունը դեմագոգ էին ասում, որ ինչ ա ճիշտ ղեկավարներին հակաճառում էր։ Հիմա այդ մարդուն ռայկոմը ասում ա՝ «Օսիպյան, ուզում ենք ձեր գյուղում կոլխոզի նախագահ ընտրենք, ում ես ուզում ընտրես»։ Ասում ա, ասեմ, ասում ա, գնա իրա տուն, իրա ղեկավարած ընտանիքը տեսի, իրա հողամասերի չափարները տեսի, իրա տան դարպաս տեսի, զուգարանը հետ նայի տեսի, ոնց ա, իրան ընտրի։ Եթե իրա ընտանիքում ինքը կարում ա ղեկավարի, ամեն տեղ էլ կկարա։